Նակում ենք թողարկումը, Ռոբերտ Պապյանը կնոջ Ռուզան Նաղազարյանի հետ 24 տարի միասին Գյումրու Ստեփան Ալիխանյանի անվան պետական տեխնիկային թատրոնում աշխատելուց հետո, երբ խորհրդային միությունը փլուզվեց եւ Հայաստանը հռչակվեց անկախ հանրապետություն, որոշեցին հիմնել իրենց անկախ ընտանեկան տեխնիկային թատրոնը, ՃԱՅԸ։ 1996 թվականից ՃԱՅԸ Շրջիկ թատրոնի կարգավիճակում ներկայացումներ է ցուցադրել, ինչպես Հայաստանի գրեթե բոլոր բնակավայրերում, այնպես էլ Ջավախքում, համագործակցել է միջազգային մի շարք կազմակերպությունների հետ։ Մանուկներին տիկնիկային հեքիաթին մերձեցնելու առաքելությունը որդեգրած թատրոնը հաջորդ տարի պատրաստվում է նշել իր 20-ամյա հոբելյանը։ ՃԱՅԸ տիկնիկային թատրոնի ստեղծումը համընկավ այնպիսի ժամանակների հետ, երբ պետությունը հանձոր էր արվեստի օջախների նկատմամբ նախկին հոգատարությունը պահպանել, և բացի այդ թատրոնների առջև ծառացել էր հանդիսատեսի սակավության խնդիրը։ Ռոբերտ Պապյանը և Ռուզան Նաղազարյանը որոշեցին այդ խնդիրը լուծել, հիմնվելով դերևս 100-ամյակներ առաջ գոյություն ունեցած շրջիկ թատրոնների փորձի կիրառության վրա։ Նույնիսկ դրսում ակերում ենք խաղացել, գյուղերի ակումբներում լույս չի եղել, մենք ակումուլատորով լույս ենք ստեղծել, խաղացել ենք, հատկապես Ջավախքում այդ տարիներին, 90-ական թվականներին, սպասարկող որևէ Հայաստանից որևէ թատրոն չի եղել, մենք ենք եղել և մենք գնում էինք, եթե հնարավորություն էլ չկար, դրսում ակերում, դպրոցների միջանցքներում այդ երեխաների համար խաղում ենք ներկայացումները, վճարոնակ էլ չէին լինում, ասում են մենք դրամ չունենք, որ վճարենք, մենք այդպես էլ ենք աշխատել։ Թատրոնը նաև հայտարարում է գումարներ, որպեսզի հնարավոր լինի բարեկորցական ներկայացումներով հանդես գալ։ Այդ ներկայացումներից շատերի հեղինակը Պապյանն է, նա իր դրամատուրգիան կառուցում է սեփական գեղագիտության սկզբունքների վրա։ Երեխան կարիք ունի մեր ավանդական հեքիաթների, այն հեքիաթի, որտեղ կա բարին է հաղթում, գեղեցիկը, հեքիաթի այդ ժանրը, այդ ձևը մենք գտել ենք, և ես ներկայացում, որ այսօր մենք խաղալու ենք կարմիր գլխարկ հեքիաթի հիման վրա, ես ստեղծել եմ մեր տարատեսակը, մեր տարբերակը, կարմիր գլխարկ ու չիկչակ թուտակը։ Պապյանի գրած հեքիաթները մշտապես բարի ավարտում են, այսինքն դրամատուրգը այսօրվա մանուկ հանդիսատեսի բարի հեքիաթի որոնման մեջ է տեսնում իր նպատակը։ Այժմ հեռուստատեսությամբ գերմարտկային, գրոտեսկային կերպարներ են հրամցնում երեխաների, մինչդեռ ՃԱՅԸ-ը նախընտրում է ներկայացնել այլ հերոսներ, հերոսներ, որոնք կարող են իսկապես օրինակելի լինել երեխաների համար։ Պապյանը նաև մանկավարժական կորցունեության փորձ ունի, 12 տարի ուսանողներին դասավանդել է բեմական խոսք, և այժմ, երբ նաև Գյումրիում հայտնի Թամադայի համարում ունի, տրանում է հայերեն գրագետ խոսքը տարածելու իր պաշտոնը տեսնում։ Գումարներ են պետք, որ ես տիկնիկներ պատրաստեմ։ Միշտ ասում եմ, Շարլ Ազնավուրը ասում էր, եթե փող ունենամ, դաշնամուրկը կգնեմ։ Դաշնամուրկը կգնեմ, որ երգեր հորինեմ։ Ես էլ թամադայություն է, այդպես ասենք, հանդիսավարությունը ավելի շատ, սեղանապետ լինելը, ես էլ գումարներ եմ հայտարարում, որ տիկնիկ պատրաստեմ, որ ներկայացում խաղամ, որ երեխաներին հեքիաթ պատմեմ։ Ամուսնացած ուսուցիչի համար ասում է, թե իրենց էլ է հեքիաթ պետք, ապագայի համար դա շատ կարևոր է, Պապյանը ու իքինը արդեն 38 տարի երեխաներին իրենց հեքիաթն են պատմում։ Տիկնիկային արվեստը ինքնին դա հեքիաթի աշխարհն է, եթե դու ապրում ես այդ հեքիաթի աշխարհում, դու ամեն օր ստեղծագործում ես, դու ամեն օր զգում ես հեքիաթը քո հոգու մեջ, և չես կարող այդ հեքիաթը չփոխանցել ընտանիք, քո զավակներին, քո թորնիկներին և քո միջավայրին, այդ հեքիաթը միշտ մեզ հետ է։ Ամուսինները իրենց մանկությունից բերած հեքիաթը պարզապես անկարող են չփոխանցել երեխաներին, նրանց սրտերում բարուցի լեշ սերմանելով, և դա ոչ միայն երեխաներին է մղում բարության, այլև նպաստում իրենց ընտանիքում երջանկության ստացումի գրեհացմանը։ Սամվել Հունանյան, Կարապետ Առաքելյան, Օրագիտ։